Հատուկ դասարան հեռուստասերիալ «Նոր կերպարների մուտքը» փոխել է հեռուստասերիալի ընթացքը։ Նոր կերպարների հիմնական մասը բացասական կերպարներ էին, ինչպես նախորոք ենթադրում էինք։ Վերջին շրջանում, երբ հեռուստասերիալի պրոդյուսերին հարց էին ուղղել հեռուստադիտողները, արդյոք հատուկ դասարան հեռուստասերիալը կունենա երկրորդ եթերաշրջան, թե ոչ, պրոդյուսերը նշել էր, որ չի կարող պատասխանել այդ հարցին, բայց հիշելով Էլենի օրագիրը հեռուստասերիալը, որը կարելի է ասել գրեթե նույն չափ հաջողված ու սիրված է, այն ունեցավ երկրորդ եթերաշրջան, կարելի է ենթադրել, որ հատուկ դասարանը նույնպես կունենա։ Հատուկ դասարան հեռուստասերիալի նոր կերպարների հիմնական մասը հենց այս նախագծով հայտնի դարձան հեռուստադիտողներին։ Առաջիկայում նույնպես սպասվում են հետաքրքիր զարգացումներ։ Այս շրջանում հեռուստադիտողների ուշադրության կենտրոնում Արշոյի կերպարն է, ով թեև ամենասկզբում կարծես թե բացասական կերպար էր, սակայն այսօր ամենասիրված կերպարներից մեկն է։ Ինչ զարգացում են ունենալու Մերի և Կարենի հարաբերությունները։ Առաջիկա սերիաներում ամենայն հավանականությամբ նրանք ավելի կհեռանան միմյանցից, իսկ Արշակը և Մերին ավելի կմտերմանան։ Շուտով, երբ կսկսվի բացահայտվել Նանեի պատահարի մանրամասները և մեղավորները, հեռուստադիտողներին հետաքրքրում է, արդյոք ինչպես կվարվի Նանեն և ինչ պատիժ կունենա Սաշը։ Գրեք մեկնաբանություններում հատուկ դասարան հեռուստասերիալի նոր կերպարներից ում սիրեցիք, իսկ ում ոչ։ Նաև բաժանորդագրվեք առաջիկա նորությունները բաց չթողնելու համար։ Մեսար ժամը 1:30-ից ես գեղեցկու հետ տանջվում ենք, սպասում ենք մեր տեսարանին։ Մեր 3 վայրկյանանոց տեսարանին։ Տանջանք է, բայց իրականություն է։ Բայց հաճելի, առաջին տեսարանն է մեր իդեպ։ Հուսանք մնացածը լավ կլինի։ Հուսանք մնացածը ես քիչ կտանջեմ։ Ու շատ հարց են տալիս, ես հիմա կոդերն եմ ասում, ինչ եմ ես քեզ թալանում։ Մեր ջան, գնա, ես փող եմ պետք։ Դա, դա, սպաս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց են ասում նկարանումները։ Բարև, մարդկա որ ազդում է ձեր ներվերի վրա։ Ես ուտում եմ։ Ուզո հաճելի լինի, որ դեր մտքում կա։ Ոչ, ես կմնամ Նիհար, իսկ դու գեր եւ կգեղ։ Սիրում եմ։ Ինչ լավ շատ եք։ Դեր ապեն ներին դու դեպք ես շուտ։ Ժողովրդի եմ ես նստած իրաբոյի։ Ինքը այդքան բարվել, որովհետեւ աթորը մի հատ նայեք ինչ բարձր է։ Մեր այդ աթորը քի ես փոխը։ Սուտ ասում։ Ընտրեք, ինձ ասում է կապած, թե թափած ավելի շատ, այսօր բոլորին հարցրել եմ։ Ոչ այդքան իմ սրտի ուզած պատասխան եմ ստացել, տեսնում դուք ինչ կընտրեք։ Ուսի որն է քո խնդրեմ։ Աբել ջան, նոր գաղափար ունենք, Արմենը հաստատել է, որ պետք է իրականացնենք։ Դա չէ, ես մաքրողը չէ։ Դրանից Էվերախեք, շատ բարև, 1000 բարև։ Քան չունեք ասելու։ Չէ, բան չկա։ Եկավ։ Okay, բան չկա ասել։ Կարծում եք այդտեղ ոչ մեկ չկա։ Բայց ձեզ թվում է։ Մեր վրա հաճում են։ Հասկացել են, թե մենք ովքեր ենք։ Արաքս։ Ճիշտ եք։ Դու ենք ուտում ով մենակ։ Նոր որ ասում էի շոքը։ Ոչ մի բան։ Մենք դեռ չենք ճանաչում։